իմ հայ զինվորին, ազգային բանակի արժանապատիվ սպաներին, բոլորին, բոլոր քաղաքական ուժերին, հասարակական նախաձեռնություններին, համայն հայությանը։ Պատերազմը շարունակվում է։ Սահմանից եկող ազդակները օրեցօր ահագնանում են։ Քաղաքական իշխանությունները վիճակի չեն պատշաճ կառավարում իրականացնել զինված ուժերում։ Ավելին, ներքաղաքական նեղ անձնական շահերի ապահովման համար անգամ զեր չեն մնում ստորացնել ազգային բանակը կայացրած գեներալներին ու սպաներին, չեն կարողանում ապահովել դիրքերում զորքի պատշաճ ապահովվածությունը։ Ուստի առաջարկում եմ բոլոր ուժերից ստեղծել սահմանների պաշտպանության աջակցության կոմիտե և բոլոր հնարավոր միջոցներով կանգնել մեր զինվորի կողքին, մեր սպայի կողքին, ամեն պահ դիպուկահարի թիրախում գտնվող սահմանամերձ բնակավայրերի բնակչի կողքին։ Բոլորս էլ տեսնում ենք, որ այսօր կանգնած ենք պետականության կորստի առաջ։ Մեր սահմաններն անպաշտպան են, թշնամին ամեն օր մեզ սադրում է, իսկ մենք գրեթե ոչինչ չենք անում։ Մեր զինված ուժերն այսօր դեռ կարող են անել առավելագույնը, բայց քաղաքական ղեկավարության անմիտ կամ միտումնավոր անգործության պատճառով մենք ուղղակի անպաշտպան ենք։ Ներկա իշխանության ամեն օրն ուղղակի ահագնացող սպառնալիք է մեր պետականությանը և ազգային անվտանգությանը։ Այդ պատճառով մեզ այսօր անհրաժեշտ է մի կողմ դնելով բոլոր տարաձայնությունները, համակրանքներն ու հակակրանքները, կազմակերպել համազգային համախմբում մեր սահմանների անվտանգության շուրջ, բառիս ամենաուղեղ իմաստով։ Վերջին 30 տարիներին հայոց բանակն իր բոլոր խնդիրներով հանդերձ եղել է մեր ամենամեծ ձեռքբերումը։ 2020 թվականի սեպտեմբերի 26-ի եղած բանակն իր զենքով ու զինամթերքով, իր բոլոր թերություններով հանդերձ կարող էր պաշտպանվել և նույնիսկ հաղթանակ ապահովել անգամ որոշ տարածքային կորուստներով։ Պատերազմի ժամանակ զինված ուժերը խփել և չզոհացրել են թշնամու մոտ 800 զինտեխնիկա։ 18-ից 20 տարեկան զինվորներին հարյուրավոր հերոսական դրվագներ են կերտել այդ օրերին։ Դժբախտաբար այս բոլոր հերոսությունները այսօր կորել են և չեն խոսվում։ Կանգնենք այսօր այդ զինվորի կողքին, սատարենք նրան հոգեբանորեն և նյութապես։ Հայ զինվորը չի պարտվել այս պատերազմում։ Մենք պարտվել ենք, որովհետև դավաճանություն է եղել բանակի ու ժողովրդի դեմ, և ցավոք այսօր էլ շարունակվում է։ Սա այսօր արդեն անգամ ապացուցման կարիք չունեցող փաստ է։ Եվ ուրեմն ցույց տանք, որ մենք միայն ընդրաշավում ենք մրցակիցներ ու հակառակորդներ, իսկ հայրենիքի պաշտպանության հարցում մի շունչ ենք և մի հոգի, մի բռունցք ու մի զարկ։ Մենք վաղվանից պատրաստ ենք ձևավորել այդ հարթակը և սկսել խորհրդակցություններ բոլոր ուժերի հետ։ Ես ինքս պատրաստ եմ գնալ ու հանդիպել բոլորի հետ։ Միաժամանակ կոչ եմ անում ողջ հանրությանը և աշխարհասփյուռ հայությանը համերաշխություն հայտնել մեր այս կոչին, դրանով իսկ ցույց տալով քաղաքական ուժերին, որ մեզ համար ամեն ինչից վեր մեր բանակն է ու մեր հայրենիքը։ Հայ զինվոր, մենք քեզ հետ ենք, կանգնիր հպարտ ու աննկուն։